Լավ ավանդույթ էր հիմնադրել, գալիս էր խմբակցություններ, խմբակցություններում մենք նրան հարցեր էինք տալիս և բավականին մեծ շտկումներ կատարում իր աշխատանքի մեջ և ընդհանրապես այդ համագործակցությունը շատ կարևոր էր։ Բայց հետո, եթե հիշում եք, 12 թվականի քննարկումները, իսկ առավել ևս 13 թվականի քննարկումները առաջացրեցին իսկապես ցնցում այստեղ, որովհետև եղան բազմաթիվ բացահայտումներ, որը ցույց տվեցին, որ ահռելի քանակների են հասել պետական միջոցների մսխումները, վատնումները, չարաշահումները եւ այլն, սկանդալային բացահայտումներ, որից հետո մենք ականատես ենք նրան, որ Իշխան Զաքարյանը այլևս ազգային ժողով չի գալիս։ Անցյալ տարի դեկտեմբերին, երբ ծրագիրն էր քննարկվում Վերահսկիչ պալատի, նորից ինքը այստեղ չէր։ Ես այս նույն հարցը տվեցի և Վերահսկիչ պալատի ներկայացուցիչը ասաց, որ ինքը արձակուրդում է։ Սա ի՞նչ է նշանակում։ Ինչ է Վերահսկիչ պալատի նախագահ արձակուրդ գնում այն պահին, երբ որ պետք է անի իր աշխատանքի ամենակարևոր գործերից մեկը, ներկայացնի իր գործունեությունը ազգային ժողովի։ Ուրեմն թույլ տվեք, մենք բոլոր հիմքերը ունենք կասկածելու, որ Իշխան Զաքարյանին ուղղակի արգելված է ազգային ժողով գալ, շփվել խմբակցությունների հետ, շփվել ազգային ժողովի հետ, լիագումար նիստում ինչ-որ բան ներկայացնել, և սա արդեն սահմանադրության և օրենքների կոպիտ խախտում է։ Իսկապես օրենքը իմպերատիվ ձևով պահանջում է, որ միակ մարդը, ով կարող է այստեղ ներկայացնել այդ հաշվետվությունը, դա Իշխան Զաքարյանն է, և մեզ հետաքրում է, ինչ է կատարվել Իշխան Զաքարյանի հետ, ինչ է կատարվում։ Իսկապես միգուցե արգելվել է, միգուցե իմպիչմենտի հիմքեր կան, միգուցե նախագահը նրան արգելել է Երևան այս դահլիճում։ Հիմա մեր պահանջը հետևյալն է. դադարեցնել այս ապօրինի քննարկումը, Սեյրան Ավաքյանին դա չի վերաբերվում, դա որևէ անձնական խնդիր չի, բայց նա իրավունք չունի ստեղ ներկայացնելու Վերահսկիչ պալատի հաշվետվությունը։ Պարոն Ավաքյան, դուք խախտում եք օրենքը, եթե դուք հիմա համաձայնվել եք այդ գործը կատարել, դուք իրավունք չունեք դա անելու։ Մենք խնդրում ենք ձեզ հեռանալ այստեղից, իսկ խնդրում ենք ազգային ժողովին այնուամենայնիվ հետևել սահմանադրության և օրենքների։ Ես համաձայն չեմ, որ կարծիքները ճշմարտության տեղ բանացնեք այստեղ։ Իշխան Զաքարյանը, ինչպես ցանկացած չինովնի, քաղաքացի, իրավունք ունի իր արձակուրդը ունենալու։ Եվ Իշխան Զաքարյանը չէր կարող իմանալ, թե խորհրդարանը ինչպիսի հարցադրումներ կունենա, ինչպիսի օրակարգ կունենա, որ մտածեր, որ տեսներ հլա իր հաշվետությունը լինելու է, թե չի լինելու, մանավանդ ասեցի, և խմբակցություններում, ասում եք, չի գալիս, և խմբակցություններում, և հանձնաժողովներում այս քննարկումները եղել են։ Եվ անընդհատ ամեն նիստի ծառայ մեկ անգամ դուք եք խնդրել, չի ստացվել, հետո ծանրաբեռնված է եղել օրակարգը, նորից օրակարգի մեջ ենք մտցրել, չի ստացվել և այդպես շարունակ։ Այնպես որ կարելի է նաև մեղադրանքներ, կարելի է նաև համաձայնել ձեր դիրքորոշումների հետ, բայց հաշվետվությունը չլսել և դա այդպես բոյկոտի վիճակ ստեղծել, ես համամիտ չեմ, խնդրեմ արձագանքի համար։ Պարոն Սահակյան, նախ եւ առաջ իմ ասածը հետեւյալն է, որ խախտված է սահմանադրությունը և Հայաստանի Հանրապետության օրենքը, սա մեկ։ Երկրորդը, հիմա ամենակարևոր հարցը այս պահին այս է, ուր է Իշխան Զաքարյանը։ Նա որևէ կերպ ինչ-որ բան ասել է ազգային ժողովին, տեղեկացրել է, թե ինչ է անում, արդյոք ինչու պատրաստ չէ կատարել օրենքով իր վրա դրված այս պարտականությունը։ Մենք առաջարկում ենք առաջին հերթին Իշխան Զաքարյանից ստանալ բացատրություն, թող գա բացատրի մեզ, կամ բացատրի ինչի չի կարող գալ, կամ եթե չի կարող գալ, եկեք հետաձգենք, այսքան որ հետաձգել ենք, ոչինչ, մենք պատրաստ ենք նրան, հետաձգել ենք, չենք արել, անցյալ տարի կանենք, մի քիչ հետո կանենք, ոչինչ, երբ որ ինքը հնարավորություն կունենա գալ այստեղ։ Հիմա գլխավոր հարցն է, ուր է Իշխան Զաքարյանը։ Խնդրում եմ
իր կողմից պատասխանը հնչի այս դալիճում։ Իսկ մինչ այդ, ես 6 հարց էի պատրաստել, բայց չեմ տա, որովհետև չեմ ուզում այս ապօրինությանը